Լրատվական ռադիոն ներկայացնում են։ Լրատվական ռադիոյի եթերում աշխատանքն է սկսում Թարմ ուղեղով հաղորդաշարը։ Ողջույն, ես Սաթեն Միքայելյանն եմ, իսկ այսօր իմ Թարմ ուղեղով զրուցակիցը կրթության փորձագետ Սերոբ Խաչատրյանն է, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մենք այսօր Հայաստանում մի քանի լավ դպրոց ենք ստեղծել արտասահմանցի հյուրերին հեռուստատեսությամբ, ցույց ենք տալիս այդ դպրոցները։ Այդ դպրոցները սիրուն ձևով վարակուրում են իրականությունը, ասենք սիրուն վարակույրա լինում, մենք նայում ենք, ասում ենք, ես ինչ գեղեցիկ է, բայց այդ վարակույրի հետևի իրականությունը ահավոր է, որովհետև սովորական դպրոցներում այսօր իսկապես շատ ծանր իրավիճակ։ Վերցունը ինչ վիճակում, ինչի էսպես եղավ։ Ես փորձեմ նաև ծորոշակի պատմական բան տալ, նախ երբանից էսպես եղավ։ Նայեք, երբ որ կրթության համակարգի վիճակը վատացավ, այդ պահին օրինակ Հայաստանի պաշտոնյաների հարուստների երեխաները որպես կանոն գնում էին սովորական դպրոցներ, լավ, թեկուզ ասենք մի քանի քաղաքում կան, չէ, Երևանում մի քանի հայտնի պետական դպրոցներ, ինչ տեղի ունեցավ, կամաց-կամաց իրանք սկսեցին բողոքել, որ նույն պաշտոնյաները, հա, հարուստները իրանց ղեկավարած համակարգից դժգոհեցին, ու հիմա մենք Հայաստանում, եթե փորձեք հարցախույզանել, հա, հիմա ասում են պաշտոնյաների երեխաները չեն ծառայել եւ այլն, եկեք նրանք պաշտոնյանի երեխաները, որ դպրոցներում են սովորում, ու դուք կտեսնեք, որ նրանց ճնշող մեծամասնությունը ոչ պետական դպրոցներում են սովորում։ Այն սիրուն դպրոցները, որոնք ներկայացնելու համար ինչ-որ ասացինք։ Այսինքն նույնիսկ պաշտոնյաները, հա, իրանց ղեկավարած կառավարության համակարգի դպրոցներին չեն վստահում իրանց երեխաների կրթությունը։ Եվ սա շատ վատ բան է, որովհետև իրանք երեխեքին հանեցին այդ դպրոցներից, նաև լավ սովորող երեխաները դուրս եկան, այսօր մենք ունենք ծնողներ, չէ, որոնք այդ նույն դպրոցներում զեղչերով, բաներով սովորում են, միջին խաղ, բայց տաղանդավոր երեխաներ են, հելացի։ Հիմա նայեք, երբ որ դու կրթությունը էկոլոգիական բան է, այսինքն օրինակի համար, եթե ես այս ջրի մեջ, հա, մի կաթիլ թույն գցեմ, ամբողջ ջուրը կփչանա, նույնը կրթությունն է, եթե ես ունեմ մի քանի տասնյակ հրաշալի դպրոց, բայց այն մնացած դպրոցները վատն են, այն մնացած դպրոցները ազդում են ամբողջ երկրի միջավայրի վրա։ 10 տարի առաջ Երևանի մասնավոր դպրոցներում սովորում էր 3000 աշակերտ, հիմա 7000-ից ավել։ Այսինքն 2 անգամ ավելացել է մասնավոր դպրոց գնացողների թիվը։ Ինչու՞, որտեղ պետական համակարգը մնաց անտեր, անտեսված։ Դա մեզանից յուրաքանչյուրի վրա է ազդում, թող այն մարդիկ, ում երեխաները սովորում են Օքսֆորդներում, Քեմբրիջներում, հա, էլիտար դպրոցներում, երբեք չմտածեն, որ իրանք լուծել են իրանց երեխաների խնդիրը, հա, հետևաբար ոչինչ, թող մյուսներն էլ զուգարան չունեցող դպրոցում սովորեն, կամ մաթեմատիկայի ուսուցիչը քիմիա դասավանդի եւ այլն եւ այլն, որովհետև կրթության ոլորտը այն ոլորտն է, որտեղ այդ բումերանգի էֆեկտը աշխատում է։ Օրինակ, եթե դուք ուշադիր նայեք ինչ է տեղի ունենում կրթության համակարգում, ծնողները մեղադրում են ուսուցիչներին, ասում են՝ դուք լավ չեք դասավանդում, ուսուցիչները մեղադրում են ծնողներին, ասում են՝ դուք լավ չեք դաստիարակում ձեր երեխաներին, անդաստիարակ երեխաներ են գալիս, ավակ դպրոցի ուսուցիչն ու տնորենը մեղադրում են միջին դպրոցի տնորենին ու ուսուցիչին, ասում են՝ դու անգրագետ կադրեր ես ուղարկում ավակ դպրոց, հիմնական դպրոցի տնորենն ու ուսուցիչը բողոքում են մանկապարտեզից, ասում են՝ «Էս ինչ ձևի երեխեք եք ուղարկում»։ Համասարանները բողոքում են դպրոցներից, ասում են՝ «Դիմորդներ եք ուղարկում, որոնք 12 տարի հայոց լեզու են անցել, բայց անգրագետ են հայերենից»։ Գործատուները բողոքում են համասարաններից, ասում են՝ «Լավ, այս մարդը, ասենք, այսքան տարի սովորել այդ մասնագիտությունը, բայց ոչ մի բան չգիտի»։ Տեսեք, Հայաստանում հիմա այս վիճակն է, բոլորը բոլորին մեղադրում են,
բայց ոչ մեկը չի ասում, Ժողովուրդ ջան, այս իրավիճակը մենք ունենք, որտեղ համակարգը չի աշխատում։ Ձեզ համար պարզ է, ինչի ուսանողները երբեք չեն ընդվզում այդ ու պահանջում որակյալ կրթություն։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։